Հանրային ռադիոյի եթերում վերնատուն մշակութային ծրագիրն է, ձեզ հետ Մերի Մուսինյանը, բարի օր սիրելի ունկնդիրներ։ Իրն է, և ինչպես արդեն ձեզ տեղեկացրի, սիրելի ունկնդիրներ, այսօր վերնատան հյուրասրահում նկարիչ արվեստագետներ են և արվեստով մշակույթով հետաքրքրված մարդիկ առհասարակ։ Ես արդեն ձեզ տեղեկացրի, որ հունիսի 12-ից 16-ը Էստոնիայում կայացած մի հետաքրքիր միջոցառման ժամանակ ներկա է եղել նաև հայ պատվիրակություն։ Խոսքը կհանդիպենք Էստոնիայում նախաձեռնության մասին է, որի շրջանակներում Հայաստանից մշակույթների երկխոսություն կազմակերպությունը Էստոնիայում գործուղել 6 թվով, այսպես ասեմ, արվեստի մարդկանց։ Ես այսօր մեր ստուդիայում հրավիրել մշակույթների երկխոսություն կազմակերպության նախագահ Սոնա Հարությունյանին, և այդ միջոցառմանը, այդ իրադարձությունը ներկա նկարիչ արվեստագետներ Արման Վահանյանին և Տիգրան Կիրակոսյանին։ Բայց մինչ մենք անդրադառնանք Էստոնիայում կայացած այս հետաքրքիր իրադարձությանը, ես ուզում եմ խնդրել Սոնա ձեզ, որպեսզի 1-2 բառով մեր ունկնդիրներին ներկայացնենք, թե մշակույթների երկխոսություն կազմակերպությունը, որի նախագահն եք դուք, ինչ կազմակերպություն է, նկատի ունեմ, ինչ նպատակներ և սկզբունքներ դավանող կազմակերպություն է, ինչ խնդիրներ է դրել իր առաջ։ Նախ բարի օր բոլոր ռադիո լսողներին և շատ շնորհակալություն ձեզ հրավերի համար և ուշադրության համար։ Ասեմ, որ մշակույթների երկխոսություն կազմակերպությունը ստեղծվել է ուղիղ 1 տարի առաջ, 2012 թվականին, և արդեն իսկ այս ընթացքում արվել են բազմաթիվ նախաձեռնություններ և ցուցահանդեսներ, որոնցից 7-ը արդեն իսկ միջազգային բնույթ են կրում։ Մեր կազմակերպությունը պետական չէ, սա հասարակական կազմակերպություն է, որը ստեղծվել է հասարակական հիմունքների վրա։ Մշակույթների երկխոսություն կազմակերպությունը համագործակցում է ինչպես մշակույթի նախարարության հետ, այնպես էլ այլ կառույցների հետ, ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանի սահմաններից դուրս։ Մենք արդեն ունենք փորձ համագործակցության Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բոն քաղաքի քաղաքապետարանի հետ, Ֆրայբուրգ քաղաքի քաղաքապետարանի հետ, ինչպես նաև Սաքսոնիա-Անհալտ երկրամասի մշակույթի նախարարության հետ։ Ինչ եք անում մասնավորապես, այսինքն ո՞րն էր այս կազմակերպությունը ստեղծելու նպատակը։ Մեր նպատակն է եղել հայ ժամանակակից արվեստի հանրահռչակման խնդիրը, քանի որ ցավոք սրտի այսօր ուշադրությունից դուրս է մնացել հայ ժամանակակից արվեստը։ Նկատի ունեք Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Հայաստանի սահմաններից դուրս հանրահռչակել հայ ժամանակակից արվեստը։ Օրինակ ես կարծում եմ, որ նույն հայ ժամանակակից արվեստը անգամ Հայաստանում հռչակվելու եւ հանրահայտ կամ ուղղակի ճանաչվելու խնդիր ունի նախ եւ առաջ։ Համաձայն եմ, մենք փորձում ենք բոլոր այն նախաձեռնությունները, որոնց որ հետամուտ ենք լինում, առաջի հերթին ներկայացնել Հայաստանում եւ հետո Հայաստանի սահմաններից դուրս, կամ հակառակը, եթե անգամ առաջի ցուցադրությունը կամ առաջի համերգը լինում է Հայաստանի սահմաններից դուրս, ապա հետո անպայման
պայման հետամուտ ենք լինում, որպեսի Հայաստանում լինի։ Դուք իրավացի եք, հայ ժամանակակից արվեստը այսօր իրոք չի գրավում այն հարթակը, որտեղ որ պետք է լիներ, համաձայն բոլոր չափորոշիչների, որոնք որ հիմա առկա են արվեստի դաշտում, սակայն կարծում եմ, որ այս կազմակերպությունը փոքր քայլերով, բայց հետևողական քայլերով կնպաստի նրան, որպեսի հայ ժամանակակից արվեստը ճանաչելի դառնա ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանի սահմաններից դուրս։ Սոնա, ես ճիշտ եմ հասկանում, որ կազմակերպությունը խնդիր ունի արվեստը ընդհանրապես հանրայնացնելու։ Իրականում մեր միջավայրում ինչպես է, իմ կարծիքով, արվեստագետները ստեղծում են, աշխատում են ամեն մեկը իր ոլորտում, ինչ որ հետաքրքիր կայացման ճանապարհ է անցնում, կայանում է ի վերջո, բայց մի տեսակ դա մնում է որպես տեղային իրադարձություն։ Դա չի դառնում հանրային քննարկման, հանրային ընկալման ինչ որ մի ձև իրավիճակ, դա չի փոխում տրամադրություն հասարակությունում, չի մտնում մարդու օրվա մտածողության ապրելակերպի մեջ։ Համամիտ եմ նորից, գիտեք ինչ, այս հարցը, որը դուք հիմա շոշափում եք, դա շատ ավելի խորքային է, և կարծում եմ, որ պատճառը այս ամենի կայանում է նրանում, որ բացակայում է պետական քաղաքականությունը այս ոլորտում, հենց մշակութային ոլորտում, որովհետև կարծում եմ չկան սահմանված առաջնայնություններ պետական քաղաքականության մեջ, հենց ժամանակակից արվեստի ոլորտում ի նկատի ունեմ, և քանի որ չկա այդ ուղղվածությունը, և ցանկացած նախաձեռնություն կամ ցանկացած միջոցառում, որ արվում է, կրում է զուտ ռոպեական բնույթ, այսինքն այս պահին այսօր դա արվում է, և հետո որևէ մեկը հետամուտ չի լինում, որպեսզի այդ ներդրված ուժը, ֆինանսները, ժամանակը ստանան իրենց պատշաճ արդյունքը, այսինքն որևէ այլ կազմակերպություն կամ այլ կառույց չի ընդգրկվում այս ամբողջ կազմակերպչական հարցերի մեջ, դա արվում է փառատոն, փառատոնի շրջանակներում հրավիրվում են հյուրեր, հյուրերը ներկայացնում են իրենց ֆիլմերը, և հետո ինչ է տալիս մեզ դա այսօր Հայաստանի Հանրապետության մշակույթի դաշտում, ինչ են փոխում այս փառատոնները, բացի նրանից, որ երևում են ինչ-որ մարդիկ, որոնք որ Հայաստանում հնարավոր չի տեսնել, բացի դրանից զուտ այդ ոլորտին ինչ են տալիս։ Այդ դեպքում ինչ եք առաջարկում դուք։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, եթե փառատոնները, միջոցառումները շատ տեղային նշանակություն ունեն, ապա ինչ կարելի է անել, այ կոնկրետ դուք ինչպիսի ծրագրեր եք իրականացնում, և գուցե բոլորովին վերջերս ձեր այցելության մասին նաև արդեն խոսենք, թե ինչ տիպի միջոցառումներ պիտի նախաձեռնել, որպիսի դրանից բան փոխվի երկրում, մշակութային միջավայրում և այլն։ Գիտեք ինչ, քանի որ մեր ուղղվածությունը դա զուտ Հայաստանի սահմանից դուրս հանդահրճակելն է ժամանակակից արվեստը, առաջի հերթին դա ճանաչողական բնույթ է կրում, որովհետև անգամ Հայաստանից դուրս մարդիկ չեն իմանում, թե Հայաստանը որտեղ է, այսինքն իրենց պետք է առաջի հերթին աշխարհագրականորեն ճշտել այդ աշխատանքը, որը որ արվում է դրսում, շատ ավելի բարդ է, քան այստեղ Հայաստանում որևէ նախաձեռնության հետամուտ լինելը, այսինքն Հայաստանի սահմաններից դուրս մենք սկսում ենք ամենատարական խնդրի պարզաբանումից, և հետո արդեն գնում է և արվեստի ուղղության ներկայացնելը, և արվեստագետին ներկայացնելը, ինչ պետք է անել, էստեղ որպեսի փոխվի, զուտ միայն մշակույթների երկխոսություն կազմակերպությունը չի կարող լայնածավալ անել ինչ-որ միջոցառումներ, որոնք որ կփոխեն կյանքը, որպեսի Հայաստանի Հանրապետությունում որևէ բան փոխվի, պետք է հետամուտ լինեն այդ հարցին ոչ միայն հասարակական կազմակերպությունները, այլ նաև կառավարությունը, և այս դեպքում նաև մշակույթի նախարարությունը, այսինքն դա պետք է լինի համատեղ աշխատանք, և ինչպես ասացի, պետք է հստակեցվեն խնդիրները, պետք է հստակ դրվեն հարցադրումները, և արդեն ցանկացած հասարակական կամ պետական կազմակերպություն պետք է հանձն առնի իրականացնելու այսինչ գործառույթը։ Մեզ մոտ որևէ բան չի իրականանա կամ չի փոխվի այսօր այստեղ և այս ոլորտում հատկապես, որևէ բան, քանի դեռ հստակեցված չեն ուղղությունները և գործառույթները, որովհետև որևէ մեկը չգիտի ինքը կոնկրետ ինչով է զբաղվում։ Դուք շատ կարևոր բան եք ասում, բայց նաև մի տեսակ ոչ այնքան հուսադրող են իմաստով, որ եթե մենք այս փուլում անգամ այդ վիճակում ենք, այսինքն դեռ այդ չգիտենք, ուրեմն նշանակում է, որ երկար փշոտ ճամփա կա անցնելու։ Հիմա մեր կողքին նստած են նաև երիտասարդ մարդիկ, ովքեր այս երկրում այս հողի վրա ցանկություն ունեն արվեստագետ լինելու, նկարելու, և ովքեր վերջերս Էստոնիայում հետաքրիր մի միջոցառման են մասնակցել։ Խնդրեմ, ներկայացրեք դա ինչ նախաձեռնություն էր, Արման Վահանյանը և Տիգրան Կիրակոսյանը, խնդրեմ։ Բարև ձեզ։
Մենք Էստոնիայում էինք գտնվում մշակույթների երկխոսություն հիմնադրամի կողմից Էստոնիայի եւ Հայաստանի միջև քաղաքացիական նախաձեռնության շրջանակներում։ Հայաստանից կային նաեւ ուրիշ պատվիրակություններ՝ թատրոնի ներկայացուցիչներ, երաժիշտներ եւ այլն եւ այլն։ Կոնկրետ կերպարվեստը եւ կինոն ներկայացնում էր մեր խումբը։ Ճանաչողական այց էր տեսնել, թե այնտեղ ինչ է կատարվում այդ ոլորտում եւ ինչ փորձ կարող ենք մենք իրենցից վերցնել եւ գուցե նաեւ ինչ որ բան էլ մենք իրենց տանք։ Եվ եթե շատ կարեւոր բան է, չէ՞, որ ընդհանրապես այս տարիքում Եվ ոչ միայն այս տարիքում, բայց հենց երիտասարդ այդ շրջանից արվեստագետները հնարավորություն ունենան այդ իրենց աշխարհայացքը բացելու, պատուհանը ավելի լայն բացելու, տեսնելու թե այլ երկրներում ինչպես է, իրենց գործընկերներն ինչպես են աշխատում։ Այդ առումով արդյունավետ հանդիպում էր արդյոք։ Կարծում եմ, որ հա, միանշանակ, ինչու, որովհետև ճիշտ է, մենք հիմա խոսում ենք, որ այդ տեղեկատվական դաշտը շատ լայն է, ինֆորմացիան շատ հասանելի է, բայց մինչև տեղում չես լինում, դու չես զգում։ Հաստատ մի թարմ շունչ էր այդ, որովհետև այստեղ մնալով անընդհատ նույն միջավայրում լինելով դու ուզես չուզես ճահճանում ես, ուզես թե չուզես, իսկ այնտեղ լրիվ այլ միջավայր էր, ես անընդհատ գալուց հետո անընդհատ դա եմ ասում, մեծ կոնտրաստ էր Հայաստանի հետ։ Ես կարծում եմ, որ մշակութային միջավայրը նաև բխում է նաև տնտեսական միջավայրից միանշանակ, եւ հետո այդ միջավայրը նաև ստեղծում է մարդուն, մարդու տեսակը ստեղծում, որն էլ հետագայում տալիս է, ասենք թե մշակութային ինչ որ արտադրանք, ու չասեմ այդ վատ բառը, բայց արտադրանք, ամեն ինչ իրար հետ փոխկապակցված է, ես կարծում եմ։ Այնտեղի մարդիկ, ես չգիտեմ, շատ հանգիստ են, ես անընդհատ այդ եմ ասում, իմ համար այդ ուղակի տենց ապշեցուցիչ էր, ահա որ հանգիստ էին, ու դրանից դու անընդհատ ինքդ էլ խաղաղվում ես, հա, խաղաղվում ես, խաղաղ քաղաք, ահա որ խաղաղ քաղաք է Տալինը, ոչ մի աղմուկ, ոչ մի ավելորդ բարձր խոսակցություն, եւ դա նաեւ արտացոլվում է հավանաբար իրենց նկարչության, իրենց արվեստի մեջ։ Մենք միշտ բողոքում ենք, որ տեղ չկա աշխատելու եւ այլն եւ այլն, փոքր են մեր արվեստանոցները, եթե կան, բայց իրականում մեր արվեստանոցները բավականին մեծ են, երբ որ եթե սա այնտեղի արվեստանոց Իրենք փոքր ավելի կամերային։ Այո, կամերային մարդիկ այդ փոքրիկ տարածքներում մեծ ճանասիրությամբ, մեծ սիրով անում են իրենց գործերը ու մեծ չափերի։ Դա էր զարմանալի։ Հիմա լսենք Տիգրանին, տպավորությունները խնդրում եմ կիսիր մեր եւ ուն գնդիզների հետ։ Ինչ տվեց քեզ էստոնական այցը։ Իմ համար մեծ բացահայտում էր այնտեղի ճարտարապետությունը, այդ քարերի գույնը, դրանց դասավորությունը ու այդ ամեն ինչը շփվելը մի ուրիշ հոգեվոր հարթություն էր տեղափոխում, բայց տխուր էր այն, որ այն ինչ որ անցյալից այսօր պահպանում ու գուրգուրում են գումար վաստակելու համար, ու մեծ հարց էր իմ համար, որ արդյոք եթե դա գումար չբերեր, դա կպահպանվեր թե չէ։ Այսինքն այն պատմական շենքերը, որտեղ կային, դրանց ներքևում ռեստորաններ էին կառուցվել, նաև դրանց մեջ հաճախ որտեղ գարեջուր են խմում, համեղ ուտեսներ են ճաշակում եւ այլն, այսինքն այդ սպառողական մոտեցումը տարածվում են նաև անցյալի արժեքների վրա, ու ճիշտն ասած իմ համար դա ինչ որտեղ վիրավորական էր, ես կուզենայի լրիվ դատարկ տեսնել շենքերը, ու ասենք 50 մետր շարավղով ոչ մի սպառողական մոտեցում չլիներ դրանց հանդեպ։ Տիգրան ջան, Էստոնիա Տալինում վիրավորանք ես ապրել էստոնական հին արժեքների նկատմամբ, հա, որ տեսել ես որ սպառողական, նույն զգացողությունները չես ունենում Երևանի փողոցներում։ Գիտեք, նաև այստեղ եմ ունենում, բայց այստեղ ես ուղղակի չեմ տեսել այդպես պահպանված որևէ շենք, ոնց որ այնտեղ են պահպանել, այնտեղ ամեն դեպքում պահպանել են, բայց այդ նշանակում է, որ այստեղ քեզ համար ավելի վիրավորական պիտի լինի ճիշտ ամենը։ Այստեղ իհարկե, հետո մեկ այլ բացահայտում արեցի, որ երբ որ ես գնացի Էստոնիա, այդ իմ առաջին դուրս գալն էր Հայաստանից, մի զգացողություն ունեցա, որ այնտեղ դու զգում ես, որ դու ապրում ես աշխարհի վրա, իսկ այստեղ դու զգում ես, որ դու ապրում ես Հայաստանում միայն։ Ինչ է պետք, ինչ եզրակացություն եղավ ի վերջո Տալինից, բացի այն, որ դուք տեսաք գեղեցիկ շենքեր եւ խաղաղ մթնոլորտ։ Գիտեք, իմ ասածից չեմ ուզում թվա, թե ես կողմ եմ նրան, որ օգնացինք, տեսանք այնտեղ կա տրադիցիա, մեր մոտ չկա, որում մենք ընդհանրապես տեղ չենք ու կարելի ընդհանրապես չստեղծագործել, դեռ հակառակը։ Այնտեղ գտնվելով իմ մոտ արմատացավ այն զգացողությունը, որ եթե ես որևէ անելիք ունեմ, այդ անելիքը Հայաստանում է։ Ես այնտեղ գնացի տեսա, բայց այդ տեսնելը շատ լավ բան է, բայց ամեն դեպքում մի ուրիշ հոգևոր ստանալու ոլորտը կարող է միտեղ լինի, տալու ոլորտը ուրիշ տեղ լինի։ Հայաստանյան այսօրվա մթնոլորտը ես համարում եմ ոչ բարենպաստ մեղմ ասած ստեղծագործելու համար, բայց գուցե հենց դա էլ դրթիչ ուժը հանդիսանում, որ դու բոլոր ուժերդ լարես ու չնայած արգելքների ինչ որ բան անես։
Այ ձեզ թվաց, որ դուք հետաքրքիր եք ուրիշներին։ Ասեմ, որ ես ինչքան հասկացա, այդ հետաքրքրությունը գալիս էր ոչ թե սովետական ժամանակաշրջանից, այլ նաև Խաչատուր Աբովյանի ժամանակներից, իրանք հիշում են այդ բանը, շատ հետաքրքիր էր մեր համար, ու անակնկալ էր, ու հաճելի էր շատ, ու շատ լավ էին տրամադրված Հայաստանի և հայերի նկատմամբ, ու բնականաբար ավելի մեծ սերունդը կամ միջին սերունդը։ Երիտասարդները այդքան էլ այնտեղ տեղը նույնիսկ աշխարհագրական չգիտեին։ Եվ Սոնա, Էստոնիայի այցի հետ կապված դուք ինչ ունեք ամփոփելու։ Նախ ես իրոք ուզում եմ ամփոփել տղաների ասածը։ Այդ ամենի հետ միևնույն ժամանակ ես պետք է ասեմ, որպես ուղակի այս ամեն ինչի ակունքներում կանգնած և կազմակերպչական բոլոր խոչընդոտներին ծանոթ, որ սա միանգամայն հաջողված այց էր, քանի որ այս այցը որևէ հավակնություններ չի ունեցել այդ Էստոնիայում հասնել ինչ-որ բարձունքների և դա խափանվել է, մեզ համար սա եղել է զուտ ճանաչողական այց և արվեստագետների համար հնարավորություն է եղել գնալ տեսնելու, ծանոթանալու և ներկայանալու, տղաները չասացին, բայց այնտեղ նկարիչների միությունում, Տալինի նկարիչների միությունում տղաները ունեցել են ցուցահանդես և նաև հնարավորություն են ունեցել տեսաշարի միջոցով ներկայացնել իրենց այն աշխատանքները, որոնք որ բնականաբար հնարավոր չէր այդ բոլորը տեղափոխել Տալին, յուրաքանչյուրը իրենցից ներկայացրել են 7-ից ավել օրիգինալ աշխատանք, որոնք որ ցուցադրվել են նկարիչների միությանը կից արվեստագետների կացարանում և, ինչպես արդեն ասացի, հնարավորություն են ունեցել տեսաշարի միջոցով ներկայացնել և պատմել իրենց ստեղծագործական ուղու մասին։ Այդ ժամանակ այդ ցուցադրության ընթացքում և նաև ցուցահանդեսի ժամանակ ներկա են եղել այնպիսի անվանի արվեստագետներ, որոնք որ այսօր Տալինում և Էստոնիայի այդ շրջանակներում իրենց խոսքը որոշիչ է լինում և շատ հետաքրքիր էր Սուսան Նաղազարյանից տեղեկանալ, որ ցուցադրության ժամանակ ներկա է եղել Էստոնիայի մշակույթի հիմնադրամի նախագահ պարոն Տոյվո Տոմեմեցը, որը որ շատ մեծ ոգևորվածությամբ նայել է այդ աշխատանքները, այնտեղ ներկա են եղել նաև Էստոնիայի գրաֆիկների ասոցիացիայի նախագահ Տիկին Հեմագին, որը որ նույնպես շատ մեծ հավանության է արժանացել նույն Տիգրան Կիրակոսյանի աշխատանքները շատ հետաքրքրել են Տիկին Հեմագեին և գրաֆիկների ասոցիացիայի նախագահան վերցրել է տղաների բոլորի աշխատանքների այդ խտասալիքները, որպեսզի հնարավորություն ունենա հետագայում Տալինում գործում է Էստոնիայի Բիենալեն գրաֆիկների, որը որ տեղի է ունենում, ինչպես արդեն ասեցի, Բիենալե, 2 տարին 1, և նույն էստոնացիների կողմից ցանկություն կա, որպեսի հայկական գրաֆիկան այնտեղ այդ Բիենալեին ներկայանա։ Պետք է ասեմ, որ նաև Դիաննա Կարդումյանի ֆիլմերը, որոնք որ ցուցադրվել են Տալինում, այդ փաստը, որ այնտեղ ցուցադրվել են 3 հայկական ժամանակակից հայ կինոյի լավագույն նմուշներից, դա արդեն ինքնին արձանագրելու փաստ է։ Դիաննա Կարդումյան հանդիպում է ունեցել Տալինում իրենց կինոյի տան տնորենի հետ և պայմանավորվածություն է ձեռք բերել այս տարի աշնանը Տալինում անցկացնելու հայ ժամանակակից ֆիլմերի ցուցադրություն և այսօր ինքը աշխատում է այդ ծրագրի վրա։ Տղաները ոգևորված են արվեստագետների կացարանով, որտեղ որ ապրել են իրենք և որը որ գտնվում է հենց Տալինի 5 քաղաքում, այսինքն քաղաքի կենտրոնում, և այս պահին մշակույթների երկխոսություն կազմակերպությունը բանակցություններ է վարում տղաներին այնտեղ գործուղելու և որոշ ժամանակ այնտեղ ապրելու և ստեղծագործելու համար։ Հաշալի, դուք շատ լավ արդյունքներով վերադարձել եք այն, ինչ բան ներկայացրիք, ինչ է մեզ պետք ճանաչել, որովհետև մինչև մենք չենք ճանաչում, մենք ինքներս մեզ չենք գտնում այդ հաստատ։ Ես գիտեմ, որ դուք առաջիկա տարիների համար անգամ արդեն ունեք պայմանավորվածություններ, նախագծեր, սպասում են իրադարձություններ, մենք ուշադիր կլինենք և հետաքրքիր ձեր ունեցած ձեռքբերումները անպայման կներկայացնենք մեր եթերում։ Ինձ մնում է ձեզ հաջողություն մաղթել, ուրախ եմ, որ լավ տրամադրություններով եք վերադարձել և հուսամ, որ դրանք անպայման կերևան ձեր աշխատանքներում, ձեր ստեղծագործական կյանքում։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, սիրելի ընկերներ, որ այսօր Վերնատան հյուրասրահում ես զրուցում էի մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախագահ Սոնա Հարությունյանի և նկարիչներ, արվեստագետներ Արման Վահանյանի և Տիգրան Կիրակոսյանի հետ։ Ձեզ հետ մերի Մուսինյաններ, կհանդիպենք։